Էսիշ լավ լողացա։ Լողացա։ Բայց մի րոպե առաջ էր մտել բաղնիկ։ Լանա, որ դու հեռախոսիդ մեջ ես, ժամանակի զգացումը կորցնում ես։ 2 ժամը ներսնեի։ Իսկ ինչ ոտ հոտա գալիս բերանիցդ։ Արա, տես, լողացա, բայց մոռացա ատամներս քորեմ։ Ինչ անես։ Դե լավ անամ, էլի։ Շուտ դուրս եկար։ Ես հեռախոսի մեջ չէի։ Нет։ Սամսոն, հաստատ ատամներդ լվացել ես։ Չես խաբում։ Դե մի հատ ասա խո։ Դե լավ էլի։ Մարդ ենք հիմա, մի անգամ է քնելուց առաջ չլվանանք։ Значит, слушай сюда внимательно. Մինչև չլվանաս, չես քնի հետս։ Եղավ։ Լավ։ Իրականում ես շատ մաքրասիրարված տղամարդ եմ։ Համ միշտ ատամներս եմ քորեմ, համ էլ թևերից տակ։ Բայց դե մարդ եմ, մեկ լինում է, որ հավես չունենամ քորեմ։ Լավ, ես մի անգամ Լանայի խաթր կքորեմ։ Ես ինչ ֆոտոստուդիա ես կազմակերպել։ Հենց հետա որ ոչ մի ֆոտո էլ չունեմ։ Ինստագրամի սեջու մահանում է։ Մահանում է։ Էդ իստե չեմ փրկի, ուղարկի Գերմանիա։ Իզդիվаешься, կոտիկ։ Վերջին 100 post-ս մենակ ես տնից է։ Էլ անկյուն չի մնացել, որ չնկարվեմ։ Լայքերս գնալով քչանում է։ Ֆոտոներս 10 լայքից ավել չեն հավաքում։ Կարճ կապի։ Սլադուսիկ։ Ասում եմ, ինչքան ժամանական իրար հետ տեղ չեն գնացել, չէ։ Ավելի կարճ։ Կարող է ես ու դու գնանք մի տեղ։ Ուր։ Նենց մի տեղ, որ սիրուն ֆոտոներ անեմ, ինչ-որ ֆենսի տեղ։ Ֆանասին ինչ է։ Իզուսկնի տեղ, ասենց որ ճաշակով լինի, բան։ Ադե ասա թանգանոց տեղ։ Ну да։ Բա տենց ասա, թե չէ խառը տարել ես ասում։ Ես ժամը 12-ին ով ես գնում։ Զուքարան։ Զուքարան։ Զուքարան գնալը քո համար տոն է։ Չէ, ինչի։ Մի տեսակ տոնական ես հագնված։ Լավ, լսի ինչ եմ ասում Սամսոնիչ։ Հանկարծ ոչ մեկին չասես։ Դու էլ ես իմ լողանալու չշիկանել։ Չէ, ինչի դու անում ես։ Չէ, մի հատ ընկերուհին եմ ինքն անում։ Լաս այդ ընկերոջը տանունը։ Սանասարիչ։ Բոլորս հասկացանք, չէ, որ Սանասարիչը ու Սամսոնիչը նույն մարդն է։ Լավ, լսի քեզ ինչ եմ ասում։ Ես ընկերուհիներիս հետ գնում եմ փարթի։ Տանեցիներից ոչ մեկ չգիտի։ Հանկարծ ոչ մեկին չասես Սամսոնիչ։ Խոստանում եմ։ Դրա կարիքը չկա, հավատում եմ։
Մանե, Պապ, ուր էիր գնում այս ժամին։ ես հաստատ մեռա։ Պապան հեսը սպանելու է ինձ։ Չնայած մի հատ տարբերակ կա, որ միշտ օգնում է։ Պապային արագ հարցեր ես տալիս, ուղեղը կախում է ու միանգամից մոռանում այն չի մասն էիք խոսում։ Մանե, ասում եմ, ուր ես գնում այս ժամին։ Բա դու որտեղից ես գալիս այս ժամին գիշերանոցով։ Դրսից։ Ինչ էիր անում։ Գնացել էի թեթևանալու։ Բա զուգարանքի չէիր մտել։ Դե ասեցի մաքուրոթին էլի բնությանը մոտ, ամեն ծառերը ջրեցի։ Բա որ քեզ մեկը տենար դրսում։ Բա տեսավ։ Բա հետո։ Հետո հազիվ փախա, կարևոր երեսս չտեսավ։ Հա, լավ ես բրծել, պապ։ Դե բարի գիշեր, գնա քնելու։ Հա, բարի գիշեր, մանե ջան։ Իրեք ժամը չկա։ Հələ նայ որ անհասանելի է, լավ մանե աղջիկ, հələ դու տուն կգաս քո հալը կտենաս։ Ես ավելավա գնամ Ռոյալ Արմենիայի բուչինո կապուչինո սարքեմ, որտեղ սաղ գիշեր սպասելու եմ։ Սամսոնիչ, Զարդիելը Սամսոնիչ։ Ես հետ ես եկել մանե։ Հա հետ եմ եկել, ինչի քո տեղերի մեջ չես։ Կներես, երևի երազիս մեջ քայլելով եկել եմ քո տեղերի մեջ եմ պարկել։ Դե հիմա գնա ու պարկի քո տեղերի մեջ։ Յախ Սամսոնիչ, ես չիշիկ ես արել։ Վայ, ես էլ գիտեի երազը։ Ես երազ չի, ես թացիրականություն է։ Լավ, դու արի իմ տեղերում պարկի, ես կգամ քո տեղերում կպարկեմ։ Իսկ քո անկողինը չոր է։ Հա։ Վերջը դու տուն գալու ես, չէ՞։ Այդ վաղ քո հալը կտենաս։ Շավո, ինչ ա եղել, ինչի ես ստեղ նստած։ Սաղ գիշեր չեմ քնել, աղջկատ եմ սպասել։ Խի աղջիկը սուր ա։ Գիշերը ժամը 12-ին տնից դուրս է եկել ու չի վերադարձել։ Հեսա որ եկավ նայ ոնց եմ իմ ձեռքերով սարքած ծես տալու։ Շավո, կարող ա վատ երազ ես տեսել։ Ուր է ինձ տեսվաղ քնեի, որ մի հատ էլ վատ երազ տենայի։ Ուզում ես ասես, որ մանեն ամբողջ գիշեր տանը չի եղել։ Հա։ Վայ, լավ չեմ, տունս քանդվեց։ Ման, պապ, բարի լույս։ Ես ոնց ես ներս եկել, որ քեզ չեմ տեսել։ Օ, փաստորեն ամբողջ գիշեր պապան ինձ ա սպասել։ Աչքիս շատ վատ ավթոփարթի ա ինձ սպասվում։ Քո հետ ա հերդ պատասխանի ուր էիր։ Մամ ջան կպատասխանեի ուղղակի պապան քնած ա։ Բարժի դրա համար քնից անել։ Թող քնի արթնանա կպատասխանեմ։ Շավո! Ինչ ա եղել։ Ասում ես ուր էիր։
Պապ դե, ընկերուհիներով գնացել ենք party։ Շավո! Դու գետինը մտնես, ամոթաբուր չունես, այս մարդը ամբողջ գիշեր չի քնել քեզ ասպասել։ Կներես մամ ջան, կարես պատժես ինձ։ Ես մամայի պատիժը անգիր գիտեմ։ Այս 5 տարիա նույնն է ասում։ Ասում է գնա սենյակը դու դուրս մի արի։ Ինձ էլ հենց էտա պետք։ Հա, ես քեզ կպատժեմ։ Լավ։ Ուշ։ Որպես պատիժ չես ուղարկում ինձ սենյակ։ Չէ, ես քեզ ուրիշ ձև կպատժեմ։ Տա-դա-դա-դա։ Տները կհավաքես, զիբիլը կթափես ու կսովորես խաչապուրի թխել։ Հա, մեկի հեռախոսը տուր։ Լավ էլի մամ։ Հեռախոսը տուր։ Ով դե վեկալ։ Կամաց։ Հետ կնացա։ Չնայած նրան, որ տիկին Թամամը դեռ ողջ եւ առողջ է, նրա 5 զավակները պայքարում են իրար մեջ չկարողանալով կիսել տունը։ Տան կռիվը հատկապես սուր է Արամի եւ Աննայի միջեւ։ Մենք հասցին գհավնեն ինքան քարկա, երկակա, սլուբակա, տապակա, խպակասի։ Ովում բարեկամն է կիսաբաց լուսամուտներից ներս։ Արամյանների ընտանիքի վեճը վաղուց արդեն դուրս է եկել կռվախնդրով։ Սամսոնյա, այս կիսաբաց լուսամուտներ ես նայում։ Հա։ Բայց դու երբեք սա չէիր նայում։ Լանышկա ջան, Շավոյին իմանալով ես վստահ եմ, որ ուշ թե շուտ այս տան պատճառով ստենք հայտնվելու։ Նախապատրաստություն եմ պարապում։ Բուսիկ, поставь на паузу, կարևոր բանն եմ ասելու։ Ասա Լանա, ինչ ա եղել։ Ես ուզում եմ, որ մենք քեզ համար Instagram-ի էջ բացենք։ Ադել ավելի։ Facebook էլ բացեցինք, բացի քֆուրից ուրիշ բան չսովորա։ Ну, бегемотик, ну, пожалуйста, ну, сладусик, очень прошу, ну։ Ասենք բացեցինք, հետո։ Հետո կմտնես իմ էջ ու իմ նկարները կլայքես, պուպուշ կոմենտներ կգրես։ Թող մի լայքը քիչ լինի։ Ты что? Ամեն մի լայքը ինձ դարձնում է ավելի երջանիկ։ Դու ուզում ես, որ ես դժբախտ լինեմ, հա? Հա, Самсон, скажи мне честно, դու ուզում ես ես դժբախտ լինեմ, посмотри мне в глаза, դու իմ դժբախտություն։ Ալի մի րոպե։ Սպանիչ, անբացի։ Անգստացեք։ Վայ, Դե խփեք, դե խփեք։ Արես հրաչի իրա գործի մեջ աստված է։ Всё, готов։ Արես Instagram-ը սա կամագա։ Բայց դու ինչ գործ ունես ուրիշների քամակների հետ։ Բա ինչ անեմ։ Մտի իմ էջ ու իմ բոլոր նկարները հերթով լայքի։ 11564 հատ նկար։ Մատնա այդքան կջնջվի։ Ну и что? Դու դրանից 9 հատ էլ ունես։ Որ ոտերինս էլ հաշվենք 19-ը։ Бусик, а сегодняшний наш ужин в силе? Ահա, в стиле, в стиле։ Հələ սպասի մի հատ էլ նկար ես գցեմ Instagram։ Ինչով եմ ուրիշից պակաս, որ հəլ մի բան է ավել եմ։ Մանե, սեղանին դրված է այն ամեն ինչը, ինչ անհրաժեշտ է քեզ խաչապուրի պատրաստելու համար։ Սկսի։ Ոնց։ Առանց բաղադրատոմս պետքա պատրաստե։ Բաղադրատոմսը ես քեզ վաղուց եմ փոխանցել։ Երբ։ Ծնված է տորվանից։ Գեներով է եկել։ Ջուլիկ։ Հա։ Ջուլիկ հլարի։ Ինչ ա եղել Սամսոն։ Ինչ պետք է լինի։ Մտա զուգարան տենա մարդդ ոտի վրա կանգնած քնած է։ Սաղ գիշեր չի քնել, դրա համար որտեղ ասես աչքը կպնում է։ Տանեմ տեղերը բարկացնեմ։
Գոնե ջուրը քաշեիք։ Այ հիմա քանի շավուն քնած է, ու մոտակա 8 ժամը չի արթնանալու, պատերը փոխեմ իմ ուզած ձևով։ Հենց ես էլ կընտրեմ։ Լանաշկա, ես Instagram նկարեմ գցե, բայց ընդամենը ոչ մի լայք է հավաքը։ Մի հատ կլայքես։ Կլայքեմ պուպսիկ, իհարկե կլայքեմ։ Հիմա զգում ես լայքը ինչ կարևոր է մեր կյանքում։ Նես չի, որ իմ համար կարևոր է, բայց դե կարալնի ինչի չլնի որ։ Արա ես Instagram-ը COVID-ից վարակիչ է, մտնում ես ու չես կարամ դուրս գաս։ Մեկ է որ խնդրեմ մի հատ կոմենտում սրտիկ կդնես։ Կդնեմ, Սլոնիկ, կդնեմ։ Մերսի։ Խնդրեմ։ Ладно, ես գնամ վաննա։ Բայց մի լայքը քիչ է։ Ինչ անեմ, որ ավելի շատ լայք հավաքեմ։ Կարող եմ այդ կարգոտ ֆոտո գցեմ։ Բոժը, կոծիկս ինչ ես անում։ Ուզում եի տնայի հոր շալվարիս ձակը չի մաշվել։ Հա ինչ, հիմա եթե ուզում ես շատ լայք հավաքես, պտիկ համագտ նկարես։ Բուսիկ, իսկ որ շորիկը հակնեմ այսօրվա ուժնին։ Դե որը որ ավելի շատ լայք կհավաքի, էլի։ Լավ, ուրեմն ես կհակնեմ։ Լավ, դե ես ներքևը քեզ եմ սպասի։ Մանե, ես արդեն հանում ես խաչապուրիները։ Վայ, մամ ջան, եկար։ Հələ մի րոպե։ Շատ համով է։ Այ հիմա դու իմ աղջիկն ես, որ ասում եմ, այդ ամեն ինչը քո գեների մեջ է, քեզ բաղադրատոմս պետք չի։ Մանե, ես դու ես։ Հա, ես եմ։ Ես ինչ ես անում։ Խաչապուրի եմ սարքում։ Ինչի դու խաչապուրի սարքել գիտես։ Հենց էտա որ չգիտեմ, մաման է պատժել։ Հա, հասկացա։ Մինչև չսարքեմ հեռախոսս չի տա։ Դաժան է։ Սամսոն իչ մի հատ հեռախոսը տուր։ Վեկալ, բայց նկարներ չմտնես։ Շատ պետք սա։ Նայում եմ ոնց են խաչապուրի սարքում։ Իհարկե, մաման մտածում է, որ էսի իրա գեներն է, բայց իրականում էսի YouTube-ի գեներն է։ Վերջ, մամ ջան, արդեն պատժված չեմ։ Չէ իմ աղջիկ, արի մի հատ մաման պոչի թրշերդ։ Հեռախոսս կտաս։ Հա, իհարկե։ Կարամ գնամ։ Ինչ ուզում ես արա իմ հպարտություն։ Այ հիմա կարող եմ հանգիստ մեռնել։ Գործը շարունակող կա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Որ սենյակն ենք պաստառապատում։
Նայեք, հիմա այս ամբողջ սենյակը պաստառապատում եք, բայց կլինի այնպես անեք, որ ամուսինս չարթնանա։ Սյուրպրիզ է, էլի։ Ես գիտեմ այս սյուրպրիզները։ Վստահ եմ մարդը ոչ իմանից էլ տեղյակ չի։ Հենց քնից արթնացավ, տեսավ սենյակը պաստառապատում եմ, պաստառս կպատրի։ Փորձեմ, տիկին ջան, փորձեմ։ Ես հələ չես հագնվե։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գալիս։ Աշկիս կանդալա սպասվում։ Զալի դիվանի քնելու հոտ եմ առնում։ Դենաս իշտ եմ սխալարը։ Դենաս որ մի ֆոտոն եմ մոռացել լայքեմ։ Կատաղած լանան ոնց որ վայրի ձի, պատի ազգուշ սանձես, թե չէ որ սամբակով տավելա, վերջը տեկելա։ Ինչ ա եղել սիրասունս։ Իմ ընկերուհի Անժելիկայի նկարները ինչ ես լայքում։ Ինքը իմ նկարներն են լայքել, ես էլ իր նկարներն եմ լայքել։ Հա բայց ինքը ընդամենը քո մի նկարն է լայքել, իսկ դու իր 3500 հատը։ Դա Instagram-ի լեզվով կոչվում է ես քեզ ուզում եմ։ Օրս արև ես իրան չեմ ուզում։ Օրս արև ես իրան ուզում եմ։ Եթե սենց ամեն անգամ պետք է կանդալներ սարքես, ինձ Instagram-ը պետք չի։ Վեգալ ջնջի։ Ու կջնջեմ։ Ջնջումա թող ջնջի։ Մեկը այս Instagram-ից արդեն գլուխ եմ հանում։ 15-ատ էլ fake edge եմ բացել։ Пожалуйста, ջնջեցի։ Հա, հանգստացար։ Հիմի ուժինի մեջ է։ Ուժի մեջ է, հա։ Դե էլ փոխվի գնանք։ Սև պատերս։ Ուր է սև պատերս։ Ջունի!